որ չի հոսքա ասֆալտի շերտին ճակերը ներծում է ասֆալտի ջուրը ասֆալտի ներս մասը ջերմաշկանի գլուխ նվազեցման դեպքում սարսակալում է ասֆալտի շերտի ամենամյա քանդվելը Գյումրու քաղաքապետարանի բնակոմունալ տնտեսության և շրջակա միջավայրի պահպանության բաժնի պետ Կնյազ Մանասյանը բնական է համարում։ Դրա նորոգման համար ամեն տարի իրականացվում է փոսալուծման աշխատանք։ Ներկապահին քաղաքի տարբեր հատվածներ խճապատվում են։ Փորձում ենք տեսնենք որտեղ ինչ ծովի արտարածում իրեն, այդպես էլ կատարում ենք, հիմնական մեծ խոշոր փոսերի դեպքում դարձավ արտարածված է, ես շարժում եմ ամեն օր ծերը կատարածված հետո Երևան, մեր աշխատակազմում նաև մենք որտեղ ինչ արդյունք ենք ստանում։ Ճամփեն վատարայինը մենք խոշոր շիմինել ստում ենք կետո մանդրը և ասֆալտի մանզրուկը, որպեսի փոսերը վերանա։ Դե ժամանակավոր է սա, երբ ենք բանեղով տեղելի պտի թազա ասֆալտ պտերն ասպելի, եղանակներ եպ կանյավ դե ասֆալտ պտերն ասպելի։ Խոշորդային ու հետ մանր խիչ ու կանդված ասֆալտի մնացորդ խճապատման այս եղանակն առավել արդյունավետ է ու արդարացված, երբ գոյացած փոսի խորությունը մեծ է։ Փոքր փոսերի դեպքում մասնագետի խոսքերով մեխանիզմն անարդյուն կլինի։ Փոքր փոսերի դեպքում, որոնք որ խորությունը փոքր է, այդ մեխանիզմ չի աշխատում անմիջապես մեքենաների անունների հետ դուրս է գալիս փոսից։ Սիկամի ժամանակավոր է։ Ըստ Կնյազ Մանասյանի նախորդ տարի տեղական բյուջեի միջոցներով կատարվել է նախատեսվածից ավել փողոցների բարեկարգման ու փոսալացման աշխատանքներ, ծախսված գումարը ևս գերազանցել է նախատեսած չափը։ Ասֆալտապատման աշխատանքների վրա և արդյունքում միայն քաղաքապետարանի ուժերով կատարվեց 400
2014 թվականին փողոցների բարեկարգման համար մոտ 300 միլիոն դրամ է հատկացվել։ Այդ գումարի շրջանակներում տարբեր աշխատանքներին զուգահեռ նախատեսվում է ասֆալտապատել քաղաքի թեկուզ 1-2-ական փողոց, ասում է Կնյազ Մանասյանը։ Քաղաքի մաքրությունը քաղաքի բարեկարգումը կախված է թե ինչպիսի երկրորդական փողոց ունես։ Ավելի լավ է մենք կարողանանք մեկ փողոց ամբողջությամբ երկրորդական ասֆալտապատել, դա առաջին հերթին նախ տրանսպորտային միջոցներին մենք փոխարինող փողոց կստեղծենք, այսինքն եթե կենտրոնական փողոցներ մեկ ինչ-ինչ պատճառներով կարող փակվել, մենք շրջանցիկ ճանապարհ պիտի ստեղծենք։ Թե որ երկրորդական փողոցը կարճանա հիմնովի նորոգվելու բախտին, պատասխանատուն դժվարանում է պատասխանել, թվում է այն փողոցները, որոնցում խճապատում է իրականացվել։ Մարտ-ապրիլ ամիսներին խճով լցված այդ փոսերը կասֆալտապատվեն, այնուհետ հերթը կհասնի երկրորդական փողոցի ընտրությանը։ Ալաբաղտասարյան, Խաչատուր Գևորգյան, Ազդարար։